Վանաձորի երկրորդ, երրորդ համաբուժարաններ, ինֆեկցիոն հիվանդանոց, բժշկական կենտրոնի երկրորդ մասնաշենք, սրանք այն ուղություններն էին, որոնցում հանդիպումները շարունակեց ազգային ժողովի պատգամավոր, պատգամավորության թեկնածու Կարեն Կարապետյանը։ Երկրի պաշտպանություն, աջակցություն սոցիալական խնդիրների լուծման համար, ներարկումներ կրթական և առողջապահական համակարգերում։ Սրանք այն ուղություններն են, որոնք Կարեն Կարապետյանի համար առաջնահերթություններ են և տարիներ շարունակ միլիոնավոր դոլարների ներդրումներ են իրականացվել։ Որակյալ կրթություն և որակյալ առողջապահություն սրանք ապագայի լավ երաշխիքներ են, բայց միևնույն ժամանակ այդ երաշխիքները ստեղծելու համար պետք է ունենալ կայուն պաշտպանություն և նվազեցնել աղքատության բարձր ցուցանիշները։ Այսօր ըստ Կարապետյանի մտածողության փոփոխություն է պետք, անհրաժեշտ է, որ յուրաքանչյուրը իր տեղում լինի և որ կարևոր է գնահատվի արժանի կերպով։ Ես հիշում եմ ինձ դրոց էի գնում մանգավարժի ինչ նշաձողի վրա էր և հիմա ինչ նշաձողի, բժիշկը ինչ նշաձողի վրա էր և հիմա ինչ նշաձողի, այսպես գլխի վայր շուր այդ եմ։ Համարենք պետությունը մեխանիզմ է, ասում է պատգամավորը, արձանագրում, շարժիչի դետալները խառնված են, ինքն էլ մեծ հիասթափություն է ունեցել, բայց նորից ուժ է գտել, ով պիտի անի, եթե ոչ մենք, ասում է, ճանապարհներն էլ գիտի ու դրանց մասին պարբերաբար պատգամավորի առաքելությանը հավատարիմ ասել է, շարունակում է ասել, հնարավորությունների սահմաններում ինքն էլ են ներարկումներ անում, այնտեղ, որտեղ պետությունն է կաղում, ամենակարևորը այսօր ժամանակից ետ չմնալն է։ Հարևանությամբ թշնամիններ են, յուրաքանչյուր հետ քայլը հակառակորդի մեկ քայլ առաջն է խորհրդանշում, առաջընթաց է հարկավոր։ Պետք է զարգանաս, որ կարողանաս այդ դինամիկայի մեջ թշնամական այդ երկրների հարթակում դու դինամիկ անդամություն ապահովես, այլապես իրենք առաջ կգնեն իրենց բյուջետային ներարկումներով, պաշտպանության բլոկում, նոր տեխնոլոգիաների դաշտում իրենք հայտնվեն և խոցելի կլինենք մենք, եթե մենք զուգահեռաբար չանրացնենք մեր պաշտպանողությունը բարձր տեխնոլոգիաների դաշտում։ Գրեթե բոլոր առողջապահական հիմնարկներում միևնույն բանն են պնդում, հիմնականում պետպատվերի շրջանակում են աշխատում, շահույթ չեն հետապնդում, մոտիվացիա չկա, պատգամավորին հարցնում են, որն է ելքը, որպեսի աշխատավարձն ավելանա, ծառայությունները ընդլայնվեն, հարցի պատասխանը միանշանակ է, բայց ուսումնասիրություններ էլ կանեմ, ասում է Կարապետյանը, միանշանակ պետք է պահպանել պետպատվերը, համակարգի ծառայությունները անվճար բնակչությանը հասանելի թողնել, բայց միևնույն ժամանակ հնարավոր է և պետք է ստեղծել business element. Ձեր մուտքերի հնարավորությունները շատ քիչ է, պետք է պայմաններ ստեղծվի, որ մուտքերի հնարավորությունները մեծացնեն, որ ձեր աշխատավարձը լավանա։ Business element պետք է մցնես, հնարավորություն տաս, որպեսզի ինքը քաշի իր տնտեսությունը և գոնե աշխատավարձի ֆոնդը տեղ շարժարձակ։ Այլապես ճնշում է ցածր աշխատավարձով ոչ կարելի է տուն պահել, դա մենակ կոմունալ ծախսեր վախսեր վճարում ես և վերջացավ այներախիքի հացը միատ ուսանովորում են ասպավոր միատ էլ հիվանդ ունենաս։ Մեկ բուժաշխատող էլ բարեկարգ պայմաններ է ակնկալում փոքրիկների զբոսանքի համար, քանի որ խոստումներ տալ է սկզբան է Կարապետյանը բացառել է, պարզապես տեղեկացնում է, մեծ տղան ազատամարտիկների պուրակի բարեկարգման աշխատանքն է սկսել։ Հույսով սպասում ենք, որ լավ կլինի ու հավատում ենք, որ հենց այդ մարդու միջոցով ամեն ինչ շատ լավ կլինի։ Եվ բարեգործ լավ, եւ լավ մարդ, եւ լավ ազգային ժողովի պատգամավոր, շատ բարի, բարեգործ, խոսքի տեր։ Իմ տպավորությունը վաղուց իր նկատմամբ շատ լավն է եւ ինք արժանի է հաղթանակի։ Մենք պատրաստ ենք ընտրել իրան, շատ լավ անձնավորություն է։ Հավատում եմ, որ նման անհատների շնորհիվ մեր հայրենիքը պիտի բարգավաճի ու լավա լինելու ամեն ինչ։ Շատ դրական է կարծիքս, մեծ հույսեր պարոն Կարապետյանի հետ կապված։ Շատ հաճելի էր ծանոթացանք իր հիմնական ծրագրերի հետ, շատ ռեալ, դեպի պայծառ ապագա մեզ ուսումնալից մեծ ապագա, այս պարտում նրա հետ։ Ես լավ հույսեր եմ սպասում իրանից, հույս ունեմ, որ ինքը ամեն ինչ լավ անելու մեր հայ ժողովրդի համար։ Իրա մեծ հայրենանվեշ խոսքերը մեզ շատ ոգևորեց, որ բոլորս ծնվել ենք մեր հայրենիքը պահելու համար, պաշտպանելու համար, մեզ դա ոգեշնչեց։ Այո, այսօր մենք բոլորս վստահում ենք Կարեն Կարապետյանին և կաշխատենք, աջակցենք նրան, որ նա հասնի մեր և իր նպատակին։ Վստահելի մարդ էր։ Հաստատության կառուցումը եւս մեկ անգամ վկայում է ընտանիքի պատրաստակամությունը օգնել հայրենիքում ծառացած խնդիրների լուծմանը։
սպառիչ պատասխաններ տրվեցին բուժաշխատողների բարձրացրած այլ հարցերի եւս։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կալապետյան։